մեքենաները տեղափոխված են հարաբերակ հետաքննության հաստատելու միավորման։ Եթե հաշվի առնենք ակտիվիստների նկատմամբ ճնշումները, ծեծեր, հետապնդումներ, արդյոք սա դրա հետ կապված շարքից է եւ արդյոք դա նրա համար չէր, որ ձեզ այստեղից ուղարկեին տուն։ Սա Տարոն Մարգարյանի հերթական անհաջող փորձն է Նստացույցի բիժեսնելու։ Նշել եմ քանի անգամ, որ մաշտեցի ուղարկի պայքարողները ցանրահասար նամանիք են առած մեքենաների առկայության պայքարները հասելու իրենց հապարտակի են մենում ևս բոլոր աջակիցները մասնակիցները միասին շարունակել են պայքարը։ Բնականաբար ասելու եմ պարոշների բավարար ուղղակի կոչանալով պայքարյանի մշտարը բանետետ գործել և չաշխատել չուշանալ ոստիկանության միջև լարվածություն ստեղծել, միջադեպ հետ կապված և ոստիկանները մոտեցան մեզ և մեր երի հետ կապված ասաց երեցին չէ։ Ասել Տարոն Մարգարյանի երեցիկ չեն այն բոլոր պաշտոնյաները, ովքեր թույլ են տվել բազմաթիվ օրենքի խախտումները, թիկայի նորմերի խախտումներ։ Հորդորում եմ բերկենալ և գնալ տուն, եթե ինքնակամ չեք անի այդ քայլը, ձեզ ստիպենք ուղղակի որպես հայության մասնիկ, որպես Հայաստանի Պահակ, եւ վերջին հարցը, քանի որ Նստացույցը արդեն 50 օրից ավելի ինչ շարունակում եք, դուք դեռ մի 20 օր առաջ ասել եք, որ հնարավոր էր, որ դիմեիք ավելի կտրուկ ձևերի պայքարի, եթե տեսնեք, որ այս կերպ ձեր Նստացույցը իր արդյունքը չի տալիս, հիմա դուք դրա մասին ինչ եք մտածում ու նոր քայլեր, նոր թափ բնականաբար նորից գործիք պայքարի շարունակելու է առաջարկելով հանրության պահանջի արգայությունը։ Բնականաբար պլանավորում ենք